Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, երեք ազգային ժողովի հարցու պատասխանի ժամանակ ես հայտարարեցի, որ 2021 թվականի մայիսից ի վեր Հայաստանի և Ադրբեջանի սահմանների միջև դեմարկացիա և դելիմիտացիա իրականացնելու վերաբերյալ երեք առաջարկ է հնչել Ռուսաստանի Դաշնության կողմից և երեքն էլ ըստ էության մեզ համար ընդունելի են եղել և շարունակում են ընդունելի մնալ։ Երեք իմ հայտարարություններից հետո Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը դեմարկացիայի և դելիմիտացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ հանդես է եկել առաջարկություններով և ես ուզում եմ վերահաստատել, որ այդ առաջարկությունները մեզ համար ընդունելի են։ Պարոն Պապիկյան, Ռուսաստանի Դաշնության ձեր գործընկերոջ հետ խնդրում եմ ճշգրտեք մանրամասները և փորձենք իրագործել առաջարկները Ռուսաստանի Դաշնության արած առաջարկների շրջանակներում և հիման վրա։